Բարև երկիր, կրկին բարի լույս բոլորին, բոլոր նրանց, ովքեր մեզ են միացել, իհարկե հաճելի սուրճի սեղանով կամ թեյի սեղանի շուրջ վայելում են բարև երկրի ուղիղ ընթացքը։ Ես արդեն տաղավարում մենակ չեմ, շտապեմ ներկայացնեմ Սամվել Աղաջանյանին, ով հանդիսանում է Armenian Game Changers խաղի հեղինակը, Լիպարիտ Մելքոնյանը նույն խաղի համահեղինակը եւ Ջեմ Դոդոզյանը խաղի եւ նախագծերի PR եւ մարքեթինգի պատասխանատու։ Բարի լույս։ Ինչպե՞ս եք։ Հիանալի։ Լավ դիմավորեցիք առավոտը։ Գերազանց եւ ունի նաեւ գերազանց շարունակություն, որովհետեւ մեզ հետ միասին բարև երկրի ջերմ ու հաճելի տաղավարում եք եւ խոսելու ենք այսօր այն հրաշալի նախաձեռնության, այն նորության մասին, որ ունեք դուք։ Խաղը կոչվում է Armenian Game Changers։ Եկեք պատմությունը հասկանանք, միտքը, մտահղացումը, նախագիծը, խաղը երբ իրականում սկսվեց, հա, ինչպես նախապատրաստվեցիք, ինչպես սկսեցիք գործընթացը եւ ուր ենք այսօր հասել։ Armenian Game Changers-ի պատմության մասին խնդրեմ սիրելի Սամվել Աղաջանյան, որպես խաղի հեղինակ ներկայացրեք դուք։ Սկսում եմ ես, ինձ թվաց Լիպարիտը կսկսի։ Իդեան եկավ մոտ 4 ամիս առաջ, երբ որ գրում էի գիրքը, դեպ մոտ 1 ամիս առաջ դեր տաղավարում հյուր էի, կհանդիպենք բարձունքի նաև գրքի հեղինակն եմ, այդ թեմայով էինք քննարկում, հենց գիրքը գրելու ժամանակ եկավ իդեան, որ պետք է ինչ-որ մի հատ մեծ բան սկսենք, որը որ մինչ այս չի եղել ու օգտակար կլինի, պետքական կլինի մարդկանց, ուսուցանող, եկավ իդեան, հավաքվեցինք, Armenian Game Changers էինք, նաև ակումբ է, որտեղ տարբեր ոլորտի մասնագետներ են, հա, ակումբի անդամները, մենք ընկերներ ենք, ասացի իդեան, որ սենց բան կա ու միացանք գործին։ Առաջինը Լիպոն էր, որ միացավ ինձ ու մենք միասին մոտ 2 ամիս գիշեր-ցերեկ աշխատում էինք խաղի վրա։ Խաղը սեղանի բիզնես խաղ է, որը որ հնարավորություն է տալի մարդուն 2 ժամվա ընթացքում ու մարդկանց, ովքեր խաղում են խաղը, իրենց կյանքը մի հատ կանան վերանայեն սխալները, իրականում խաղը ինչի ենք խաղում, որովհետև տարբեր խաղեր, կյանքդ վերջանում է, էլի կյանք ունես, նորից ես սկսում խաղալ, պարտություն նորից ես սկսում խաղալ, մենք ստեղծեցինք սեղանի բիզնես խաղ, իհարկե անունն է բիզնես, ինքը նաև պարտադիր չի, որ խաղացողը պարտադիր գործարար պետք է լինի, բիզնես խաղ, որը որ 2 ժամվա մեջ հնարավորություն է տալի քեզ անալիզ անես, ինչ որ կատարվեց, նաև սխալների ուղղում ու մի հատ կյանքիդ ապագայիդ փոքր թրեյլերն է իրականում, այսինքն քո մտածելակերպը, հաջողությանը, գումարին, ֆինանսին երևում է արտահայտվում է խաղի մեջ։ Փոքր Լիպոն կներկայացնի խաղը։ Գիտեք, ձեր պատասխանից ենթադրում ենք, որ եթե համեմատական տանում թատրոնում ներկայացումների ժանրի հետ, ապա մենք ունենք ներկայացումներ, որոնք իրենց տեսակով լիարժեք ինտերակտիվ են եւ օրինակ հանդիսատեսը իր պատմությունը, հա, իր կյանքի դրվագներից ինչ որ հատվածներ տեսնում է այդ ներկայացման մեջ եւ նույնիսկ բանը ասում է նրան, որ ի վերջո ներկայացման ավարտը հանդիսատեսը հնարավորություն ունի որոշելու հենց ինքը։ Այս դեպքում ինչ որտեղ էլի ինտերակտիվ, ինչ որտեղ էլի իմպրովիզ բան կա, կարծում եմ, այս խաղի մեջ, հա, բայց ավելի մանրամասն իհարկե շարունակենք Լիպարիտ Մելքոնյանի հետ, հասկանանք ի վերջո մարդիկ ինչպես են իրենց կյանքի դրվագներից ինչ որ հատված տեսնում այս խաղի մեջ կամ ինչպես են իրենց վերանայում հասկանալու համար իրենց սխալները։ Մի փոքր ավելի մանրամասն ներկայացրեք, խնդրեմ։ Շնորհակալ եմ, Սամվելը ինչպես ասեց, այսինքն խաղի սկսելու հետ կապված միտքը ոնց եղածավ, դրան էլ չեմ անդրադառնա, ուղղակի այնտեղ կսկսեմ կշարունակեմ այն խոսքից, երբ նշեց, որ խաղը բիզնես խաղ է։ Այո, խաղը բիզնես խաղ է, բայց պարտադիր չի, որ խաղացողը լինի բիզնեսմեն։ Բայց տեսեք ոնց է, մեր մոտ էլ չէ առօրյայում մենք բիզնեսմեններ չենք, բայց կուզենայինք լինել կամ ինչ որ օրվա պահի կուզենայինք հասկանալ արդյոք մեր մոտ կստացվեր բիզնեսմեն լինելը, եթե լինեինք բիզնեսմեն ինչպես կանենք այս կամ այն քայլը ու տվյալ պարագայում խաղը այդ ցանկությունը կարողանում է բավարարել, այսինքն դու խաղի մեջ կարողանում ես փորձել քո բիզնես հմտությունները, որովհետև խաղի ասենց ասած լոգիկան ամբողջովին համապատասխանեցված է իրական կյանքում բիզնես վարելու հմտությունների։ Այսինքն իրական կյանքում ինչպես պետք է սկսել բիզնես, ինչպես պետք է վարել այդ ընթացքը եւ բիզնեսի փուլերը ոնց են անցնում իրական կյանքում, տեսեք փոքրից սկսում են, հասնում են միջին ու արդեն խոշոր, հա, ասենց մեծ բիզնեսներով են զբաղվում, խաղը հենց նմանատիպ փուլերից էլ բաղկացած է։ Օրինակ խաղի մեջ հաղթում է միանշանակ նա, ով ամբողջ փուլերը անցնում է ու խաղային, այսպես ասած, առաջադրանքը կատարում է։
Լինում են նաև մարդիկ, ովքեր մի փուլում են մնում, այսինքն դա էլ խոսում է նրա էության մասին, գուցե նա այդպես էլ վարվեր իրական կյանքում, եթե բիզնեսով զբաղվեր։ Ու գիտեք ինչն է կարևոր խաղում, օրինակ, երբ որ մեր մոտ տարբեր ընկերության ներկայացուցիչներ են խաղում, իհարկե չեմ նշի անունները, ասենց ասած գովաց չստացվի, համենայն դեպս այդտեղ էլ կա մի հստակ պատկեր է ուրվագծվում, երբ հաջողակ բիզնեսմենը, որ իրական կյանքում հաջողել է, հա, ասենց ասած իր բիզնեսում, խաղում նրա ձեռագիրը խաղային մի փոքր տարբերվում է մյուսինից։ Այսինքն եթե ես եմ խաղում, որը ես բիզնեսմեն չեմ, երբ ես խաղում եմ, ենթադրենք իրական կյանքում բիզնեսով զբաղվող անձի հետ, կարծես ես մի փոքր զիջում եմ սենց, որովհետև նրա ոնց ասեմ, նրա այդ այսինքն քայլերը, նրա տակտիկան, հա, սենց ասած ավելի ռեալ է եւ հաղթանակի շանսերը ավելի շատ են իր մոտ, որովհետեւ ես ավելի շատ մոտենում եմ որպես խաղ։ Բայց սա էլ մի հատ տևական կարճ է տևում, սենց ասած, որովհետեւ արդեն առաջին, երկրորդ խաղն ես դու որպես խաղ խաղում, դրանից հետո երբ հասկանում ես, որ կարող ես դու տվյալ խաղից նաեւ բիզնես հմտություններ սովորել, դու ուղղակի թողում ես խաղը մի կողմ ու ամեն անգամ սենց ասած բիզնես training ես։ Այս դեպքում այսքան ժողովուրդը ինչպես սիրում է ասել, երկու երնեք մենք մի տեղում համատեղել ենք, այնպես որ դա հնարավոր է այս դեպքում։ Իհարկե խաղի հաջողությունների որտեղ կարող ենք հավաքվել եւ խաղալ կամ որտեղից կարող ենք խաղը իր ողջ համակարգով ձեռք բերել, քիչ հետո մենք շարունակենք Ջեմ Դոդոզյանի հետ, բայց իհարկե մինչ այդ եւս մի հարց։ Առարկայական առումով ի վերջո ինչ ատրիբուտներով է հարուստ խաղը, այսինքն խաղ իրականացնելու համար մենք ինչ ենք օգտագործում, ասելով խաղ մենք հասկանում ենք մի անսահման աշխարհ, որտեղ չգիտեմ, կարող լինի բաժակ, գնդակ, խաղաքարտեր, ամեն ինչ, մի խոսքով, այն ինչ որ մենք տեսնում ենք մեր շրջապատում։ Armenian Game Changers-ի համար ինչ առարկայական համակարգեր են պետք։ Եթե խոսում ենք AGC game-ի մասին, այսինքն խաղը կոչվում է AGC սերանի խաղ, ի դեպ տպագրվելու է մոտ 1 ամիս անց, դեսպայն մենք մեր մոտ դեմո այդ վերսիան փորձնական, հա, փուլն ենք անցնում։ Խաղում են մեզ մոտ տարբեր մարդիկ, անցած 1 ամսում մոտ մի քանի 100 հոգի, սովորական sense ուսանողից մինչև լուրջ գործարար։ Գալիս են մեր ակումբ, Armenian Game Changers ակումբ, խաղում ենք տեղում, իսկ խաղի համար խաղի պարագաները, եթե օրինակով բերեմ, որովհետև բոլորս սիրում ենք, ինչ որ բանի հետ համատենք, որ պատկերացում կազմենք։ Սեղանի խաղը նման է մոնոպոլիային, բայց ինքը միայն նման է մոնոպոլիային։ Մենք ունենում ենք մատիտ, թուղթ, մասնագիտություն, բոլորը սկսում են սովորական աշխատողից ու ընթացքում 2 ժամվա ընթացքում ունենում են ապրումներ, այսինքն լաց, ծիծաղ, հիասթափություն, թիմային խաղ, լինում է որ վիճում ենք, վերջի 5 օր առաջ ես ու Լիպոն խաղում էինք, Աջեման էլ կար, վերջում եմ որ դնում ես բանը, ասում ես չեմ խաղում, իրարից նեղացած գնացինք, հաջորդ օրը եկանք, այսինքն իրական մենք հասկացանք, եթե մենք կյանքում բիզնեսը նույն ձևով վերաբերվենք, արդյունքում իրականում ինքը ցույց տալի պատկերը, ինչ կկատարվի մեր հետ, եթե մենք միասին բիզնեսը այսինքն նույն ագրեսիվ իրար հանդեպ տեմպով անենք, արդյունքում այսինքն նույնիսկ էմոցիաներ կան խաղի ընթացքում, որը անդրադարձ է նաև անում մարդու հոգեբանության վրա։ Լավ, շնորհակալություն Ջեմ Դոդոզյան։ Ինչ քայլեր արեցինք խաղի նախագծի PR-ի մասով, մարքեթինգի մասով եւ ինչ հաջողություններ ունեն գրանցած, ակտիվությունը, մասնակիցների եւ այլն, այս ամենի համար 2.5-3 րոպե եւ ավարտում ենք մեր զրույցը։ Խնդրեմ համեցեք։ Ուրեմն նշեմ, որ ամենասկզբից, երբ որ խաղը պատրաստ եղավ, մենք մեր ակումբի, այսպես ասած, թիմակիցներով ենք խաղում, ուզում ենք հասկանանք, էլի, ինչը կարելի է փոփոխության ենթարկել, ինչը չէ։ Երբ որ ինքը արդեն պատրաստ եղավ, այսինքն իրականին մոտ պատրաստ եղավ, մենք ինչ արեցինք։ Հրավեր տվեցինք մոտավորապես 100-ից ավել մեծ կամպանիաների, ովքեր որ դրական արձագանքեցին, այսինքն մեր հրավերը ընդունեցին եւ կազմակերպեցինք առաջնություն։ Առաջնությունը 5 փուլից էր բաղկացած, ամեն փուլի ընթացքում խաղում էին 4-5 մեծ կամպանիաներ, որոնք ուզում էին բացահայտեն մեր խաղը։ Այսինքն իրանց համար էր նորություն, ոնց որ մեր համար 4 ամիս առաջ, այսինքն երբ որ մեզ ասային 4 ամիս առաջ կա նմանատիպ խաղ, մենք դժվար կպատկերացնենք, մինչև որ ինքներս չխաղայինք, չփորձենք։
Երբ որ եկան խաղացին, իդեպ մի քանի օր առաջ էլ տեղի ունեցավ եզրափակիչ փուլը, ովքեր որ այն մարդիկ են մասնակցում, այն կամպանիաներն են մասնակցում, ովքեր որ արդեն հաղթել էին նախորդ փուլերը։ Այսինքն խաղը չունի որպես այդպեսին 2 ժամվա ընթացքում սկիզբ եւ ավարտ, այսինքն ունի այնքանով որքանով, որովհետեւ այն ունի փուլեր, նույնիսկ հասնում է մինչեւ եզրափակիչ փուլ։ Խաղը միանշանակ ունի սկիզբ ու ավարտ, այսինքն տվյալ խաղում ինքը 2 ժամ, մոտ 1.5-2 ժամվա ընթացքում խաղը կարող ես խաղալ ու ավարտել։ Այո, ունենք հաղթողներ, բայց իհարկե հաղթողներն էլ հանդիպում են արդեն այլ փուլերում։ Առաջնության ձևաչափով այդպես էր նախատեսած, որ տարբեր 5 խաղի արդյունքում 5 հաղթողները արդեն խաղում էին եզրափակում, որովհետև խաղը նախատեսած է 2-ից 5 հոգու համար, այսինքն կարող է խաղալ ամենաքիչը 2 հոգով եւ ամենաշատը 5 հոգով։ Տվյալ պարագայում առաջնության ձևաչափը այո այդպիսին էր եւ 5 հոգով եզրափակիչը ամսի 5-ին մեր մոտ Armenian Game Changers օֆիսում կայացավ, հաղթողին ունեցանք, նաեւ այնտեղ մեր մոտ ներկային մի քանի ընկերություններ նույնպես, որոնք մեր հետ հետևում էին խաղին, ու նաեւ խաղը հետարքի հետ կանա, որ նա բացահայտում է նոր sense հնարավորություններ, նոր կապեր, ծանոթանում են տարբեր ընկերություններ։ Խոսքը լայն հնարավորություններ է տալիս։ Շնորհակալ եմ ձեզ, հավոք մենք կարող ենք դեռ երկար զրուցել, բայց ժամանակը մոտենում է իր ավարտին։ Մեզ մոտ աղավարում են սիրելի հեռուստադիտողներ Սամվել Աղաջանյանը, Լիպարիտ Մելքոնյանը եւ Ջեմ Դոդոզյանը։ Կա նոր խաղ, որը իր տեսակով հետաքրքիր է, որ իր տեսակով ունի պայքար, Armenian Game Changers։ Խնդրեմ համեցեք ակումբ, վայելեք խաղը, որը հետաքրքիր է իր տեսակով եւ նաեւ բացահայտեք ինքներդ ձեզ շատ այլ տեսանկյուններից եւ շատ ու շատ այլ շերտերից։ Սիրելիներս, այս պահին եթերը փոխանցում ենք երկին այսօրի մեր գործընկերներին սիրուն նրանց ողջունում ենք, մաղթում բարի եթեր, լրատվություն այս պահին, որից հետո կվերադառնանք ու բարև երկիրը կշարունակի իր ուղիղ ընթացքը, այնպես որ մնացեք Երկիր մեդիա հեռուստաընկերության եթերում։